վերևներ ավելի վատ է, ասենք ցեխ է, չեն կարող, ես տրակտորով եմ գնացել, առավոտից վրում եմ, այնտեղ ավելի վատ վիճակներ է։ Այս գիծը ենքում վաբշե վատ վիճակներ է, միջև կարգաճան, ճլուխան, այդպես արե գնացել է Բենյամին, այնտեղ ավելի վատ վիճակ է, այս կոմը վաբշե հատ չունենք։ Ես այսօր առավոտից հերուտ տղա դաժե իրար հետ վիճել ենք, որ պետք բերենք Գերմանկեն կողենք, խոտ քաղենք, խոտնեցենք, չի ուտե անասունը կարգդի խապածը, այսիք ոչ պիտանի է, չգիտեմ ինչ պտենենք, պտի թողանք, հանեցինք ինչ-որ, բայց ծախսը չենք կարող անենք, ել ուրիշ չգիտեմ ինչ ասեմ, կարոճի լատ չենք լինում։ Ուն պատմությունն է, լարիվ չարտված, լարիվ վերևի, լարիվ չարտված, այս կողմը, այս կողմը։ Լոբի, լոբի, այդ լոբի։ Երեկվա կարգուտի հետևանքն է, խոր չեն մենք մտե մաղսած ճարտ է։ Իսկ այսպիսի դեպքերելի էր եղել կարգուտից ես կարգի ավերածություններ։ Շուտ էր եղել, հեմ ես տարի առաջ էր դեպքն էսի, առաջ անգամ ես տարի էր էր։ Իսկ այսպես աջակցության կամ որևէ այդ բանի սպասելիք ունեք պետության կողմից։ Եղնի վատ չի եղնի, հետե պտի օգնություն են, որ չերին ինչ կրնանք են, մեր ձերն ինչ կա, իրա պետության կողմն է, հետե չի դեմ ես, օգնեն չեն, օգնեն իրանք գիտեն, ինչ սեն։ Հույս ունենք։